շատերը մտածեցին, վայ դե ինչ մի տենց այդ 2 միլիոն, 3 միլիոն կամ 4 միլիոն դրամ ծախսը անեմ, այդ ցանցերը քաշեմ, փոշու հետ կապված խնդիրները լուծեմ, հենա կվճարեմ այդ 70,000 դրամը։ Հարգելիներս, ես ձեզ վստահեցնում եմ, դուք հարյուրավոր միլիոնավոր դրամներ եք վճարելու անպատասխանատու վերաբերմունքի համար։ Ես ձեզ դա վստահեցնում եմ։ Այն ավագանու որոշումը, որ այս դեկտեմբերին կընդունվի, ուղղակիորեն ազդելու է ձեր ֆինանսական վիճակի վրա։ Եւ այն տուրքերը, որոնք որ դուք ստիպված կլինեք վճարել, չպահպանելով Երևանի ավագանու կայացրած որոշումները, վստահորեն շատ եւ շատ ֆինանսական բարդություններ կարող են առաջացնել։ Հետեւապես խնդրում եմ օր առաջ եւս մեկ անգամ մտածել ձեր ընդհանուր քաղաքականության մասին, որովհետեւ անընդհատ մենք տենց անընդհատ խոսում ենք, խոսում ենք, գնաց նաեւ մեր գործընկերների հետ քննարկում եղավ տուգանքի ավելացման հետ կապված, տենց, չգիտեմ, ինչ որ մի կետում այդ քննարկումն է մահացավ, չգիտեմ նույնիսկ ինչ պատճառով եւ չգիտեմ ինչու չընդունվեց, որովհետեւ անտրամաբանական է ունենալ 70,000 դրամ տուգանք մի ծրագրի համար, որը նվազագույնը քո վրա պետք է նստի մի քանի միլիոն դրամ, իրոք, հենա կտուգանվեն էլի մարդիկ։ Իսկ հիմա հարգելիներ, ասենց ռադիկալ եւ 180 աստիճան հակառակ պրոցեսն է տեղի ունենում։ Ով քաղաքականությունը չպահպանեց Երևանի ավագանու կողմից ընդունած, շատ եւ շատ փոշմանելու է։ Շատ եւ շատ փոշմանելու է։